Ուսմը տրակոնը գալիս է, նստում է մայրոտի գլխին, քաղաքը սկսում է տենց բանը, ստվերը ծածկում է։ Ես նայում եմ իմ կողքին նստած մեր մոնտաժնիկին, ասում եմ, տեսել է ինչ ենք գտել։ Մերը քուչուր դրակոն է, որը կարա մաքսիմում նստի տունը խոհանոցի սեղանի շուրջ։ Ու արագ իրան եմ գրում, ասում եմ, կարող է ստոպ տաս, որովհետև մենք այդպես բան չենք խոսացել, հա։ Էդի չենք, էդ չենք անելու, տենց բան մենք չենք արա, որովհետև էդի անհնար է անել։ Հա։ Չգիտեմ, ես ձևը չգիտեմ այդ ժամանակ ոնց կարելի էր անել։ Բյուջեի փուլում այդ մի պատմությունից հրաժարվեցինք։ Ու անցավ նայ արդեն քանի 13 տարի ու երբ որ թիմը սկսում է գրել, դու մինչև այդ վախը մեր փոքր դրակոններից, որ հանկարծ չմեծացնեն, հիմա արդեն վախում են, որ կարող է փոքր բաներ մտածեն։ Այսինքն այդ AI-ի բանը, այն ինչը որ փոխեց կրեատիվի ոլորտում։